Բարև ձեզ, ես Նարեկ Սահակյանն եմ։ Այսօր մենք կանենք տնական ռադիո։ Այսօր ես կհարցնեմ հարցեր իմ մայրիկին։ Բարև, մայրիկ։ Բարև, Նարեկ։ Կարո՞ղ եմ ես քեզ տալ մի քանի հարցեր։ Այո, իհարկե, ես հաճույքով դրանց կպատասխանեմ։ Մամա, ինչո՞վ ես դու սկսում քո օրը։ Դե, եթե աշխատանքային օր է, ես արթնանում եմ ժամը 7-ին, այնուհետև ձեզ ճանապարհում եմ դպրոց և ինքս էլ պատրաստվում եմ, որ գնամ աշխատանքի։ Իսկ եթե ոչ աշխատանքային օր է, ավելի ուշ եմ արթնանում և հիմնականում սկսում եմ տնային գործերից։ Լավ, մամ, բա դու սիրում ես քո աշխատանքը։ Ինչու՞մ, հա, թե ոչ։ Այո, Նարեկ, ես սիրում եմ իմ աշխատանքը, քանի որ ես ինքս եմ այդ աշխատանքը ընտրել և այն բավականին հետաքրքիր է։ Ես իմ օրը, ինչպես նշեցի, սկսում եմ աշխատանքային օրը ժամը 9-ին, գնալով աշխատավայր, կան առաջնային բաներ, որոնք ես անում եմ առավոտյան, հետո արդեն անցնում եմ երկրորդական գործերիս։ Լավ, մամ, բա ի՞նչ ես դու սիրում անել քո ազատ ժամանակ։ Ես ազատ ժամանակը սիրում եմ անցկացնել ձեզ հետ, իմ երեխաների հետ, միասին զբոսնենք, զրուցենք, կամ հյուր գնանք, կամ միասին, շատ ինձ հաճելի է, երբ դուք ինձ օգնում եք տանը ինչ-որ աշխատանք անելիս։ Հիմնականում սիրում եմ երեխաների հետ անցկացնել։ Լավ, մամ, շնորհակալություն, հաջողություն։ Ցտեսություն։